Հայ, ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում։ Այսօր ես նկարահանում եմ վլոգ, շատերի խնդրանքով նախատոնական վլոգ։ Այսօր իմ օրը սկսվում է ժամը 4:30-ից, բայց դե ոչինչ։ Ես լիքը տեղեր ունեմ մտնելու, դուք տեսնեք ընթացքում թե ինչ ամուր եմ գնում ինչի համար, բայց մինչ վիդեոին անցնելը չմոռանաք հետևել իմ ուղիղ եթերների էջին, այստեղ կտեսնեք լինքը, այնտեղ ես բավականին շատ հարցումներ եմ անում։ Գնացինք։ Так вот, ստեղ ես ինձնով եմ հիանում։ Կստացի ես այսօրվա լուքսա, գնահատեք։ Կոշիկներիս ու գլխարկիս գույնը բռնացրել եմ, այո։ Ստեղ օծանելիքով լողանում, ձև եմ տալիս, յանի հոտը առնում, բայց իրականում չեմ առնում։ Դե արդեն դուրս ենք գալիս, մասկայի մասին չենք մոռանում բնականաբար։ Ես արդեն իջնում եմ, վրազ է էլի մի քիչ։ Ստեղ արդեն մոտենում եմ տաքսիին, ման եմ գալիս, դե ինչպես միշտ նենց են կանգնած լինում, որ չես իրեն գտնում։ Ստեղ մի կերպ գտնում, նստում ենք։ Ստեղ արդեն գնում ենք, ես Էրիկն է, ով ցանկություն չունի նկարվելու։ Ստեղ ենք գնում։ Եվ վերջապես հասնում ենք։ Հասել ենք Բաղրամյանի Wildberries-ը, քանի որ մի քանի պատվերներ էին եկել, իսկ այնտեղ շատ լավ են ու արագ են աշխատում, դրա համար ու մեզ էլ մոտիկա այնտեղ ենք պատվիրում միշտ։ Գնում ենք ու չենք էլ իմանում, թե մեզ ինչա սպասվում, կոնկրետ ինձ ու Էրիկին։ Ես այստեղ առաջին անգամ էի լինում, բայց մամաս միշտ շատ է գովում։ Այստեղ ես Հայլի եմ տեսնում նորից ու նկարվում եմ։ Մի հատ խնդրում եմ ուշադրությունը այստեղ։ Okay։ Այստեղ մենք չգիտենք, որ երկարատևելու իրանք այնտեղ հանդերձարանում փորձում են ապրանքները, ես ու Էրիկը ասենց անկապ նստած ենք։ Կապիկություն անում Էրիկը, իսկ իմ ուշքը գնում է ինչպես միշտ։ Ես ավելի շատ Էրիկի արած միշտ ծիծաղալու վրա եմ ծիծաղում, ոչ թե իր արած հումորների, որովհետև Էրիկի ծիծաղալը իրոք ծիծաղալու է, ու այդ կա փոքր ժամանակվանից ու հիմա մինչև հիմա չի փոխվել։ Ստե չէր ուզում նկարվել, բայց ես իրան նկարեցի։ Ստեղ էլի կապիկություն անում, երկուսս էլ ծիծաղում ենք, ամբողջ Wildberries-ով մեր ձայններ։ Ու էլի մարդիկ եկան հավաքվեցին գլխներիս։ Ստեղ վերջապես վերջացրեցին ու մենք կարող ենք դուրս գալ մեր երջանիկ դեմքերը։ Դուրս եկանք, փրկություն։ Հիմա մի քիչ պետքա քայլենք, գնալու ենք իմ ուզած խանութը։ Ստեղ ես մրսելով քայլում եմ, չէ իրական չեմ մրսում, ես միշտ շոքում եմ ու հասենց էլ չեմ մրսում։ Ես եմ, ստեղ ես Էրիկին եմ խեղդում։ Ուզում էի կապիշոն անցկացնել, ելեն ես գլխարկա դրել, որ գլխից մեծ։ Ստեղ մենք վազում ենք, չգիտես ինչի, շատ վրազ ենք։ Ես Էրիկն է, խեղդում ենք Էրիկին, ինձ պետքա այնտեղ, այն թելերի խանութը ու երբ որ հասնեմ, ասեմ ինչի համար է պետք։ Մտանք այս խանութը, շատ նմանորյա երգեր էին դնում, հետո ես հիշեցի, որ այս խանութից մի անգամ ջինս եմ առել, որը այնքան էի հագնում, որ հիմա մաշվել է ու էլ չեմ հագնում, բայց շատ հարմար էր։ Ստեղ ես էլի Հայլի եմ տեսնում։ Արդեն դուրս եկանք, վազում ենք, որպեսզի հասնենք իմ ուզած խանութին։ Դիք ենք բարձրանում կարոջի ու տանջվում ենք, այս ցրտին դիք մի հատ պատկերացրեք։ Երկար տանջանքներից հետո հասնում ենք այնտեղ, որտեղ որ ինձ պետք էր, ես դրա համար էի դուրս եկել տանից։ Թելեր եմ առնելու, սև թել մազերի, եթե Instagram-ից հետևում եք, ես մազերս թելերով երկար հյուսել եմ մի քանի անգամ, այս անգամ Վարշավի հյուրանոցի համար արդեն պայմանավորվել էի, բայց որոշեցի, որ cancel անեմ, որովհետև նոր տարվան պետք է իմ մազերը հյուսած լինի, իրանք էլ են անում, բայց ես չեմ վստահում, չգիտեմ լավ կանա, թե չէ ես եմ անում իմ մազերը, ու չեմ վստահում որն է, ես եմ ուզում անեմ, ու չգիտեմ որտեղ կանեմ, ման գալու ժամանակ չունեմ, ոնց որ ավելի լավ է ես կանեմ, մի քիչ երկար գործընթաց է, բայց դե։
Մենք ստեղ դուրս ենք եկել, մաման պետք է գա մի հատ էլ նայ ու խնդրում եմ մի հատ այս մեքենայի մաքրությանը նայեք։ Լավ ոնց կարելի է սենց համաչափ կեղտոտել մեքենան, ես ուղղակի չեմ պատկերացնում։ Մինչև մաման գա, ստեղ մի հատ մտնում ենք սաս, նախ տաքանալու ու հետո նայենք ինչ նոր տարվա ու ընդհանրապես ուտելու հավես բաներ կա։ Էրիկին вообще-то խոստացել էինք պաղպաղակ, բայց պաղպաղակը նենց պաղպաղակներ էին անհայտ, որ որոշեցինք ավելի լավ է դոնատ առնենք։ Ու արդեն առել ենք, հեսա։ Ու կարա գուշակեք որն է իմը։ Այո, կարմիրը։ Ստեղ արդեն ստանում ենք։ Ստեղ ես երջանիկ դեմքով դուրս եմ եկել, հիմա հետ ենք գնում, որպեսզի իմ թելերը գնենք։ Հետո ես էդ էի մտածում, բայց հետո հասկացա, որ ինձ ասացին, որ այդ հասթելով, որ երբ որ ես հյուսեմ, մազերս կոլորվի, դրա համար վերցրեցի այս ցկամ թելը, այս թելով մի անգամ եմ արել, շատ լավ է ստացվել։ Սև գույնը չկար, ինքը այս գույնը վերցրեցի, որովհետև մուք էի ուզում։ Միշտ ուզեցել եմ սև անեմ, բայց ինձ համոզել են, այս անգամ որոշեցի, որ պետքա սև անեմ։ Այս գույնն է, ասֆալտի գույնն է, ու հա, սևին խփող է, վիդեոն տենց լավ ցույց չի տալիս որակը, բայց սև էր։ Ստեղ գնում ենք տուն։ Այս մեր շենքի ծառն է, տոնածառը։ Մենք մի տարի ենք երևի թե մեր շենքում տոնածառ դրել, դրանից հետո արդեն չենք դնում, այս տարի սրանով բավարարվում ենք։ Ճիշտ է նոր տարվա թեմատիկա չէր դրած, բայց դա։ Ստեղ ես էլի հայլի եմ տեսնում։ Երբ որ ես մտնում եմ միտեղ կամ ակնոցի տակից էլ, ակնոցներս գոլոշանում է, ու այդ ահա որ անդուրման է։ Պատկերացրեք միանգամից մտնես խանութ, ակնոցներդ գոլոշան է։ Սա դնում ենք չկեղտոտվի եւ վայելում ենք մեր դոնատները։ Ստեղ Էրիկը փորձում է իրանան ու փորձել է որն է ուտում է։ Ես էլ իմը վերցրեցի, շատ համով էր իմիջայլոց, ստեղ չգիտեմ ինչ եմ անում, բայց վստահ եմ անում։ Ստեղ ես չգիտեմ ինչ եմ երգում ու հայլի եմ տեսել էլի։ Արդեն դուրս եկանք, գնում ենք մի հատ ուրիշ խանութ լուել, մեյքափի պարագաներ պետք է նայենք, ոչ միայն ինձ, այլ նաև ուրիշ մարդուն նվեր, իսկ ինձ հետո ցույց կտամ ինչեր եմ ընտրել հավես։ Ինձ տեն եմ նայելու անպայման, մեկ էլ բլեսկ երևի։ Սա երջանիկ դեմքով գնում եմ, իսկ Էրիկը ջղայն է, որովհետև չի սիրում տենց խանութներ թիթիզ։ Չի հասկանում ինչ պետք է անի, ասում եմ սենց արա, էլի չի հասկանում ինչ պետք է անի։ Վերջապես անում է, ստես բողոքում ասում եմ որ պոզնի է Էրիկը։ Մասկայի գոյության մասին չենք մոռանում, նստում ենք տաքսի, որպեսզի մեզ հասցնի մեր ուզած կետը։ Շատ երջանիկ եմ։ Տաքսիստի դեմքը ուզում էի նկարեի, որ շատ բայց չնկարեցի, որ թեմա չլինի, բայց ինքը գիտեք ինչ դեմք ուներ։ Այս սենց դեմք մոտավոր ուղղակի ավելի փրչոտ ունքերով ու ավելի փրչոտ մազերով։ Ստեղ հասանք ենք արդեն, մտնում ենք խանութ։ Նու ես չեմ առնում, ինձ նվեր եմ առնում, այսինքն ինձ գումարը տվել են, որպեսզի ես ինձ նվեր առնեմ ու ես եկել եմ առնեմ։ Ճիշտ է, վատ է որ մի քիչ շուտ եմ տեսնում, բայց ոչինչ։ Ստեղ էլի հայլի եմ տեսնում, թաքուն նկարում եմ։ Սրանցից եմ ինձ տեն ընտրելու, այս վառ գույներից, ես տենց մուգ գույներ չեմ սիրում, առհասարակ միշտ վարդագույն եմ գցում։ Ստեղ էլի հայլի եմ տեսել։ Այս եմ ընտրել ինձ, մեկ էլ էս բլեսկը։ Ստանում ենք, հետո ցույց կտամ բլեսկը ինչ գույնի է, շատ լավն է երկուսն էլ։ Ստեղ երջանիկ դեմքով դուրս եմ գալիս, որովհետև իմ ամանորյա նվերը առա եւ շնորհակալ եմ առնողին, այսինքն ինձ։ Ու հետո չզարմանաք, որ այդ նվերը կար ամանորյա նվերների մեջ, որովհետև դա էլ է նվեր։ Կարող ենք մասկան հանգիստ իջացնել եւ մաքուրոտ շնչել։ Վազում ենք, որ հասնենք Էրիկին։ Մասկայի լավ բանը այն ամենակ, որ հիմա դնում ես բերանը տակ մնում։ Մտնում ենք բուկինիստ։
Այս ես եմ մոլորված, կանգնած, չգիտեմ ինչ եմ ման գալիս։ Գնացի գրքերի մոտ զգացի, շատ խելացի մոզգերն ես դրա համար։ Հիմա չգիտեմ ինչ եմ անում, ստեղ անկապման ենք գալիս, Էրիկը հետո ինձ բաներ ցույց տալիս, որը կադրում ես չունեց, այս ցույց էի տալիս ձեռքս, ստեղ Էրիկն է, բզբզում է, ու ստեղ հելիկոպտեր է անում, ուղղակի ես վստահ եմ, որ դուք այդ սաունդը գիտեք, բայց ես չեմ կարող տանել, որովհետև բլոկ կանեն։ Մանսկաս եմ մոռացել, ժողովուրդ հասկանում եք ոնց կարելի է։ Շքե է։ Դուրս եկանք խանութից, ոտքով ուղևորվում ենք դեպի տուն, հրապարակում ենք արդեն, իսկ սա մեր հրապարակի շքեղ տոնածառը։ Զարդարված է, շատ սիրը, ոնց որ մոստ լինի, հենց նայեք, շատ հավես է։ Ստեղ մենք կապիկություն անելով, էլի վազելով գնում ենք, չգիտեմ ինչ ենք մենք անդադ վազում, բայց դե։ Ստեղ Էրիկը իրերն է ցույց տալիս, ամի զարմացեք։ Մի հատ տան լույսեր է դայեք, ասենք խեմ ես նոր իմանում, որ մեր տան էլ զարդարած լույսեր կա, բայց վիդեոյից մեջ ցույց եմ տվել։ Ստեղ քիթը սարել է ու հոյ է լինում, մի հատ նայեք, ասենք ահա որ ցուրտ է, բայց ես չեմ մրսում, ես միշտ շոկում եմ։ Բացատրում եմ, որ ցուրտ է, բայց շոկում եմ։ Ու հեչ կապ չունի, որ քիթս կարմրել է ու սառել է։ Ստեղ արդեն մտանք, բայց ես հասանք տուն, ստե չգիտեմ ինչ եմ խոսում։ Էսի Էրիկն է։ Ու կատոն ինչպես միշտ գալիս է մեզ դիմավորելու։ Լեոն իմ էֆիրների մեջ հաճախակի է լինում։ Այս իմ կոսմետիչկան է, սոդա մեյքափից։ Ես այդպիսի վիդեո ունեմ, չգիտեմ տեսել եք թե չէ, ամեն դեպքում անպայման նայեք, եթե չեք նայել։ Շատ շուտ եմ նկարել, բայց շատ հավեսն է։ Ու այս իմ հավաքածուին, կարելի է այսպես ասել, ավելանում են նաև երկուսը։ Ես չեմ օգտագործի մինչև նոր տարի, քանի որ չենք մոռանում, որ սա նվեր է, եւ իմ ամանորյա նվերների մեջ որ սա էլ լինի, չզարմանաք հարգելիներս։ Ավելացնում ենք սա եւ ես էլ եմ փորձելու։ Փորձում եմ, չնայած այս լույսի տակ լավ չի երևա, բայց դա ինքը շատ աննշան է, ասենց ուղղակի ինքը որ փայլ է տալիս, գույն չունի, չնայած որ չէր խանգարի մի քիչ գույնը, բայց դա շատ հավեսն է, անպայման կօգտագործեմ, քանի որ մի հատը արդեն վերջանում էր։ Իսկ եթե ուզում եք տեսնել, թե ես ոնց եմ մազերս հյուսում, անպայման հետևեք իմ ուղիղ եթերների էջին, որպեսզի ես այնտեղ լայվ անեմ, մազերս հյուսելուց ու դուք տեսնեք։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էի այսքանը, չմոռանաք հետևել իմ էջին, իմ ինստագրամի էջի անունը սա է, չմոռանաք անպայման հետևել, այնտեղ շատ հետաքրքիր պոստեր եմ անում, նաև չմոռանաք հետևել իմ ուղիղ եթերների էջին, այս անունն է, այնտեղ ես բավականին շատ հարցումներ եմ անում, միասին հետաքրքիր թեմաներ ենք քննարկում։ Ես էլի դեռ երևի ամանորյա վիդեո կունենամ, իսկ ամանորին անպայման վլոգ կնկարեմ։ Իսկ հիմա այսքան այսօրվա համար ուզում եմ ասեմ, դե կհանդիպենք շատ շուտով, բայ։